Ժամը 12-ն է, ազատության եթերում լրատվական թողարկումն է։ Ի տարբերություն Մանեթ Հանդիլյանի, Արտակ Զեյնալյանը հրաժարական չի տա ընտրություններին մասնակցելու համար։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախկին նախարար Հանդիլյանը առաջադրվել է Լուսավոր Հայաստան կուսակցության ցուցակով և հայտարարեց, որ ընտրվելու դեպքում որպես պատգամավոր է շարունակելու աշխատանքը։ Արդարադատության նախարարի պաշտոնակատար Արտակ Զեյնալյանը առաջադրվել է «մենք դաշինքով», որը ընդդիմադիր ուժի հայտ է ներկայացնում։ Մենք բոլորս նախարարները, նախկին նախարարները հիմա ժամանակավոր պաշտոնակատարներ ենք։ Եվ ըստեղության նախարարներ չենք։ Հիմա մենք պետք է, ես կարծում եմ, որ պետք է այս ոլորտը դատարկ չթողնել։ Այս պայդրությամբ հրաժարականի վերաբերյալ որևէ մտադրություն չկա։ Արձակուրդ կգնանք։ Կորոշենք, առաջիկամ կորոշենք, արձակուրդ կգնամ, թե կհամատեղեմ նախընտրական քարոզ արշավը նախարարի պաշտոնակատարի գործառույթների հետ։ Ոլորտում բազմաթիվ խնդիրներ կան, որոնք լուսման կարիք ունեն, մենք այս ամենը կգնահատենք ու կհավասարակշռենք։ Իսկ ընտրությունից հետո ինձ որտեղ եմ տեսնում։ Դա պայմանավորված է ընտրության արդյունքներով, քվեարկության արդյունքներով։ Ես կարծում եմ, որ պիտի որոշակի անկանխատեսելություն ունենան նաև արդյունքները, դա նորմալ է ժողովրդավարական հասարակարգում, որտեղ ընտրությունները ազատ են, և մենք պետք է ապահովենք այդ ազատությունը, ընտրությունից հետո պարզ կդառնա, թե ես ինչ կանեմ։ Պայմանավորված է քաղաքական ներկապնակի ձևավորմամբ։ Ազգային ժողովի հերթական նիստը ընդամենը 1.5 ժամ տևեց, 6-րդ գումարման խորհրդարանը, որ արդեն փաստացի լուծարված է, մեկը մյուսի հետևից տապալեց գրեթե բոլոր օրենքների քվեարկությունը։ Անհրաժեշտ էր ընդամենը 1 ձայն, Գալուս Սահակյանը դահլիճում էր, բայց չէր քվեարկում։ Քվեարկություն։ Գալուս Գրիգորիչ, դուք չեք քվեարկում։ Որոշումը չի ընդունվել։ Չէ, ո՞նց։ Բայց ինչի՞ պիտի վերակվեարկես, հարցում եմ, մարդ ասում է, ես չեմ քվեարկում։ Դեմ չկա ձեռնպահ, մեկ որոշումը չի ընդունվել։ Ես կոչ եմ անում, որպեսզի բոլորը մասնակցեն քվեարկությանը, որպեսզի չձախողվի կառավարության կարևորագույն օրինագծերը։ Քվեարկություն։ Որոշումը չի ընդունվել։ Մի հոգի էլ չքվեարկեց։ Որոշումը չի ընդունվել։ Հարգելի գործընկերներ, քանի որ պարոն Ֆարմանյանի օրինագիծը դուրս եկավ քվեարկությունից, կարծում եմ լավ առիթ է, որ այս օրինագիծը մենք ընդունենք։ Գալուստ Գրիգորիչ ջան, խնդրում եմ այս անգամ քվեարկեք։ Ես եւս միանում եմ կոչին եւ հորդորում եմ իմ այն գործընկերներին, ովքեր հումորի համար նստել են դահլիճում եւ կուզեն քվեարկեն, կուզեն չեն քվեարկի, հասկանալ, որ այս պահին Հայաստանի Հանրապետության բոլոր կալանավայրերում հետևում են այս նախագծի քվեարկությանը։ Մարդիկ անհարկի շատ դեպքերում ենթարկվել են ոչ մարդկային վերաբերմունքի։ Մենք պարտավոր ենք վերականգնել այդ մարդկանց իրավունքը, և այս նախագիծը միտված է դրան։ Հորդորում եմ բոլորին գոնե այս նախագծին քվեարկել կողմ և չտապալել այս նախագիծը։ Որոշումը չի ընդունվել։ Իդեպ չի ընդունվել նաև հանրապետական պատգամավորների մշակած օրենքների նախագծերը, որոնցով առաջարկվում էր ամենայն հայոց կաթողիկոսին տրամադրել թիկնազոր, ինչպես նաև եկեղեցիների տարածքում արգելել հանրահավաքները։ Կառավարության ներկայացուցիչը հավաստիացրեց, որ եթե կաթողիկոսի անվտանգությունը պաշտպանության կարիք ունենա, ապա կառավարությունը հատուկ միջոցներ կձեռնարկի պաշտպանություն իրականացնելու համար։ Հատուկ արձանագրել օրենքով կարիք չկա, քանի որ դրա անհրաժեշտությունը նույնպես չկա։ Վիապարի անվտանգությունը պետք է պահպանի ժողովուրդը վիապարի սրբությամբ։ Ես դեմ եմ նման բանին, որ մենք դեմ ենք հայ-արաքելական եկեղեցում։ Եթե վիապար այսօր չի կարող ժողովրդի մեջ շրջի, դա իրա պրոբլեմն է։ Շնորհակալություն։ Կարևոր բան հնչեցրեց իմ գործընկերը, պարոն Սասուն Միքայելյանը, այսինքն մենք ամենայն հայոց կաթողիկոսին պետք է պաշտպանենք ամենայն հայոց ժողովրդից, այսինքն եթե կա ինչ-որ մարդ կամ կան ինչ-որ մարդիկ, մի քանի հոգի կամ, չգիտեմ, տասնյակ, որոնք որ պետք է ինչ-որ ոտնձգություն անեն, կառավարությունը դրա պատասխանը տվել է։
Եթե նման պարագայում միանշանակ է, որ որևիցե բան չի կարող սպառնալ եւ վերածել սա ով ավելի քրիստոնյա է, ով ավելի հռոմի պապից կաթոլիկ է, ես նման մոտեցմանը դեմ եմ։ Մենք մեր կաթողիկոսին հայ ժողովրդից պաշտպանենք։ Եթե այդ տրամաբանությամբ գնանք, վեհապարին չպաշտպանելու, ընդհանրապես եկեղեցին չպաշտպանելու, ուրեմն վարչապետին էլ եկեք չպաշտպանենք հայ ժողովրդից, թող չունենա պաշտպանական համակարգ, անվտանգության համակարգ եւ այլ, ինչից է պաշտպանվում վարչապետը իր անվտանգության համակարգով հայ ժողովրդից, եկեք կամ որևէ այլ պաշտոնյա, որը օրենքով պաշտպանվում է, եկեք ժողովրդի անունը շատ չտանք եւ կարծում եմ, քանի որ ընտրությունները մոտենում են, մեր հասարակությունը պիտի շատ ստապ իմանա, թե ինչու հատկապես ինչ նպատակով կառավարությունը դեմ է այս օրինագծերին եւ ինչու կառավարության խնդրակցությունը նույնպես դեմ է այս օրինագծերին եւ սա շատ վտանգավոր տեղ է տանում եւ կարծում եմ մենք պետք է շատ ստապ լինենք այս հարցում որ մենք վիապարին ժողովրդի չենք պաշտպանում մենք վիապարին պաշտպանում ենք սերական եւ կրոնական փոքրամասշտություններից որոնք որ թրծից ֆինանսավորվում են եւ պայքարում են հայկական պետականության եւ հայ հավատքի դեմ կոմ 28 դեմ չկա ձեռնպատաս որոշումը չի ընդունվի սա անկախ հայաստանի ամենախայտառակ քվեարկությունն է անկախ հայաստանի ամենախայտառակ քվեարկությունն է եւ մեր պետության այո հայ ժողովուրդը պետք է հստակ պատասխան տա եւ հայ ժողովրդի առաջ պետք է պատասխան տան այն ուժերը որոնք սնում են աղանդավորության քարոզ սերական փոքրամասնությունների գոմիկների քարոզ եւ որոնք երկրորդական են դարձնում եկեղեցու պաշտպանությունը եկեղեցին դա մեր սուրբ երրորդությունն է եւ մենք այսօր 28 պաշտպանենք վաղը լինելու են 2800 մյուս օրը 2.800.000 հայկը չի կարող պարտվել բելին մենք հաղթելու ենք հաջողություն ձեզ քվեարկության հետ միրը պաշտպանություն Այդպ մոտ 30 րոպե խորհրդարանի խոսնակ Արա Բաբլոյանին չէր հաջողվում քվորում ապահովել նիստը սկսելու համար։ Բոլոր պատգամավորներին հրավիրում եմ դալիչ։ Մեր գրանցված 3 պատգամավորները չկան։ Սպասենք թող գան դալիչ։ Արգելի գործընկերներ, վերադարձեք դալիչ։ Մտով եթե մենք հիմա քվեարկենք, մենք չենք կարող ապահովել քվորում։ 50 մարդ ա նստած, 53 պետք է գոնե լինեն։ Բոլոր պատգամավորներին հայտնում եմ դալիչ։ Սպասում ենք այն մարդկանց, ովքեր որ ստիպում են, դուք սպասեք իրենց։ Այսինքն պաստորեն արասայինջ, այս նման է դեսպասիր, հա։ Մահմուդյան, ձեր շարքում գրանցվել են 7 ձեր կողքը ով էր։ Նա հիմա որ անեմ, ովքեր բացակայեն չեն գրանցվի։ Так, առաջի շարքից Գազ Գրիգորիչին խնդրում եմ, որ գա դալիչ, երկրորդ շարքից Կարեն Ավակյանին, բայց պետք է գա որ քվեարկի։ Մեզ համար միանալ գրանցումը չի բավարարում, պետք է գա որ քվեարկեն։ 4-րդ շարքը բոլորը էստեղ են, 5-րդը էստեղ են, 6-րդը գրանցվածները էստեղ են։ Պարոն Շարմազանով բարև ձեզ։ Աստծո բարին ձեզ, այդքանից սպասած չկա եք, հա։ Ա, բայց Ելի քվորում չունենք։ Ունեն 54-55։ Բայց ներկա 50 մարդ է։ Կարեն Ավակյան գրանցվելա չկա, Գրիգորիչը գրանցվելա չկա։ Մետ Կարենի զանգել։ 51 պատգամավոր է դալիճում։ Անուրի Խանյան, ձեր կողքը ով է։ Ա, բայց մյաց շատ ներողություն, ով կապնվի։ Դե դու կապտվեն, բան չունեմ ասելու, ես կոչ եմ անում, որ կապտվեն։ Պարոն Մախմուդյան, ես իրավունք ունեմ չեղյալ համարել նախորդ քվեարկմանը գրանցումը, նոր գրանցում հայտարարեմ։ Որովհետև եթե հիմա ես վերագրանցեմ, այդ մարդիկ, որ գրանցվել են, իրանք դուս կմնան։ Հարգելի գործընկերներ, ես նորից հայտարարում եմ գրանցում, որ կարողանանք ճիշտ կազմակերպել մեր աշխատանքը։ Գրանցում խնդրում եմ ամեն մարդ իր ընտեղը գրանցվի։ 52 պատգամավոր, խնդրում եմ պատգամավորները չլքեն դահլիճը, սպասեն մինչև 53-րդը գա, որ մենք քվեարկենք։ Բաուր Գալուս Գրիգորիչը ասում էր ծապ կտակ իմ գալուն, ըհը։ Ամեցեք Գալուս Գրիգորիչ, խնդրում զբաղեցեք ձեր տեղը։
Դեկտեմբերի 9-ին կայանալիք խորհրդարանական արտահերտ ընտրությունների տեղամասային հանձնաժողովներում հանրապետական կուսակցությունը կունենա ամենաշատ նախագահներ և քարտուղարներ, քանի որ գործող խորհրդարանում հանրապետական ամեծությամբ առաջինն է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հաստատել է հանձնաժողովականների համամասնությունը, ըստ այդմ ընդհանուր առմամբ 2010 հանձնաժողովների կեսից ավելիում 1110-ում հանրապետական կուսակցությունը կունենա նախագահ և քարտուղար։ Ծառուկյան դաշինքը հանձնաժողովներում կներկայացնեն 594-ական նախագահ և քարտուղար, ելք դաշինքը 172-ական և խորհրդարանում ներկայացված վերջին ուժը դաշնակցությունն էլ տեղամասային ընտրական հանձնաժողովներում կունենա 134-ական նախագահ և քարտուղար։ Եվ միջազգային լրահոսից Եվրահանձնաժողովը հայտարարել է, որ 20 միլիոն եվրոյով կրճատում է ֆինանսական աջակցությունը Մոլդովային, այդ երկրում օրենքի գերակայության և ժողովրդավարության հետ ընթացի պատճառով։ Բացի այդ, Եվրամիության ընդլայնման և հարևանության հարցերով հանձնակատար Յոհանես Հանը հայտնել է, որ Մոլդովայի համար 100 միլիոն եվրո մակրոֆինանսական օժանդակության ծրագիրը կասեցվել է։ Որոշումները կայացվել են Եվրախորհրդարանի կողմից Մոլդովայի նկատմամբ խիստ քննադատություն պարունակող բանաձևի ընդունումից մեկ օր անց, այնտեղ ասվում է, որ Մոլդովան դարձել է օլիգարխիկ շահերի կողմից գերված պետություն, ինչը իր ազդեցությունն է թողնում հասարակության մեծ մասի վրա։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ չի ակնկալում որևէ առաջընթաց Ուկրաինայի արևելքում խաղաղության հաստատման հարցում, քանի դեռ Ուկրաինայում նոր ընտրությունների արդյունքում հաջորդ տարի երկրի նոր նախագահ չի ընտրվել։ Ուկրաինայի գործող նախագահ Պետրո Պորոշենկոյի գրասենյակը պատասխանելով Պուտինի հայտարարությանը ասել է, որ Ռուսաստանի նախագահը միջամտում է Ուկրաինայի նախագահական ընտրություններին անգամ մինչև դրանց մեկնարկը։ Այժմ այսքանը մեր հաջորդ թողարկումը ժամը 13-ին է, կհանդիպենք։